Բարից բյունի մաստով դատարանների հետ միասին զանգերով կամ կոռուպացված են կամ հրաման են կատարում։ Ուրեմն 4 միլիոն դրամ, 8 միլիոն շրջանառություն են կատարել։ 7%-ով 560,000 հեկտարվա փող ենք աշխատել, որից հարկ ենք տվել, լույսի փող ենք տվել։ Այս պետությունն ենք պահել, միադել 4 միլիոն վերեկես։ Այսինքն 300,000 աշխատել եմ, 4 միլիոն ուզում եք ինձնից։ Ու դատարանը, դատավորը ծնում ես, ձերը սրդին ասում է, ելնելով իմ խորին համոզվա, պարոն Մնացյան, խորին համոզվա, ես կանես քեզ աշտարակ կատին քցի։ Հիմա վարչապետից եք սպասում, կառավարությունից խնդրի։ Ես կառավարությունը իմս է, ես երջանիկ եմ, որ սպես կառավարություն ունիմ, ես իրանցից երջանիկ եմ, որ մեկ չեմ սկսել եք շնչելը, մեկ չեմ օդ կա մեզի։ Այդ որ անում են, այդ հեղափոխության դեմ են անում։ Ես ինչ կատարվել է միջից։ Ես հեղափոխության դեմ են անում են Նիկոլ Փաշինյանի դեմ։ 4.4 միլիոնը կդամ, եթե պետք է 2 միլիոնը սուտ խոսալու համար կուտամ, բայց սաղին պետք է պատճեն, ով որ այսպես լեկտիություն կենե։